Մհեր Բաղդասարյանի տետ-ա-տետ հաղորդման էին հյուրընկալվել երգիչներ Հակոբ Հակոբյանն ու Արմեն Հովանիսյանը, ովքեր խոսել էին իրենց կարիերայի սկզբի այդ ճանապարհին հանդիպած դժվարությունների և կորուստների մասին։ Սթարնյուսը հետևել է զրույցին և առանձնացրել կարևոր մանրամասները։ Զրույցի ընթացքում Հակոբը հուզվելով պատմել էր տատիկի կորստի մասին, նշելով, որ ինքն իր տատիկին սիրել է մորպես. «Ես մեկ-մեկ, որ տատիկիս կորցրել է, ասում եմ՝ լավ, Տեր Աստված, որ երիտասարդ են կորցնում, ոնց են կարում, այդ ինչ ուժը հայտնվում մարդկանց մեջ, երբ որ ծնող են կորցնում կամ ծնողը երեխա է կորցնում», ասել էր Հակոբը, հավելելով, որ տատիկի բացակայության նրա կորստի հետ միևնույնը դեռ չի համակերպվում։ Հակոբը նաև նշել էր, որ տատիկը միշտ կա իր աղոթքների մեջ, կա իր հումորների մեջ, քանի որ նա էլ շատ հումորով կին է եղել։